Երախտագիտությամբ ընդունելով Լիտվայի Հանրապետության խորհրդարանի Սեյմասի պատգամավորների հռչակագիրը Լիտվայի Սեյմասում Արցախի Հանրապետության հետ բարեկամական խումբ ստեղծելու մասին, նպատակ ունենալով արդյունավետորեն խորացնել Լիտվայի Հանրապետության Սեյմասի հետ միջխորհրդարանական կապերը հանուն մեր ժողովուրդների և եվրոպական ընկերակցության, վերահաստատելով, որ Լիտվայի ու Արցախի ժողովուրդները անկախության իրենց պայքարում առաջնորդվել են միջազգային իրավունքի ընդունված նորմերով, ժողովրդավարական արժեքներով և ընդհանուր գաղափարներով, հաշվի առնելով, որ ինքնորոշման իրավունքի սկզբունքը ժողովուրդների անվտանգության ու ժողովրդավարական զարգացման ապահովման միակ երաշխիքն է, հավաստելով Արցախի Հանրապետության վճռականությունը պաշտպանելու իր ինքնիշխանությունը և առկա խնդիրները խաղաղ բանակցային ճանապարհով լուծման նրա պատրաստակամությունը, կարևորելով Լիտվայի Հանրապետության Սեյմասի պատգամավորների կողմից միջազգային հանրությանը Արցախի Հանրապետության ներգրավման շնորհակալ ձգտումը, մենք, Արցախի Հանրապետության Ազգային ժողովի պատգամավորներս, ներկայացնելով խորհրդարանի բոլոր խմբակցությունները, հայտարարում ենք Արցախի Հանրապետության Ազգային ժողովում Լիտվայի Հանրապետության Սեյմասի հետ բարեկամության խումբ ստեղծելու որոշման մասին։